Վստահությունը բիզնեսում տարիների աշխատանքի արդյունք է, ոչ թե պատահականություն։ Այսօր հենց այդ վստահության խորհրդանիշներից մեկն է արժանանում բարձր գնահատականի։ Համազգային վստահություն մրցանակաբաշխության շրջանակում բեռնափոխադրման ոլորտում կայուն և հետևողական գործունեության համար մրցանակի է արժանացել Cargo Express ընկերությունը։ Տարիներ շարունակ ընկերությունը քայլ առ քայլ կառուցել է արդյունավետ համակարգեր, կատարելագործել գործընթացները և ամենակարևորը՝ ձևավորել ուժեղ և պատասխանատու թիմ։ Ընկերության ներկայացուցիչները շեշտում են՝ գնահատված լինելը մեծ խթան է առաջ շարժվելու համար, սակայն միաժամանակ նաև պարտավորեցնող պատասխանատվություն։ Այդ գնահատականը նաև պարտավորեցնող է, այն պարտավորեցնում է շարունակաբար զարգացնել պրոցեսները կազմակերպությունում և կատարելագործել մեր ծառայությունները լոգիստիկայի բնագավառում։ Cargo Express-ն իր գործունեությունը սկսել է 2013 թվականին և շուրջ 13 տարի զբաղեցնում է առաջատար դիրքեր բեռնափոխադրման ոլորտում։ Լոգիստիկայի ոլորտում արագությունն ու ճշգրտությունը վճռորոշ նշանակություն ունեն։ Այդ պատճառով Cargo Express-ը մշտապես ներդնում է նոր տեխնոլոգիաներ և ավտոմատացված լուծումներ, գործընկերներին ու հաճախորդներին առաջարկելով վստահելի և արդյունավետ ծառայություններ։ Հաճախորդամետ քաղաքականությունը ընկերության գործունեության առանցքում է։ Այդ նպատակով ստեղծվել է սեփական թվային հարթակը՝ Cargo Express AM-ը, որտեղ համախմբված են հաճախորդների խնդիրների լուծումները, ավտոմատացումները և սպասարկման բարելավված մեխանիզմները։ Այս տարիների ընթացքում ձեռք ենք բերել մեր հարթակը Cargo Express AM-ը, որը տալիս էր մեզ հնարավորություն թե սպասարկման ոլորտի միտեղ համախմբելու թե բեռնափոխադրողներին և թե հաճախորդներին, որի արդյունքում ունենք օպտիմալ լուծումներ, ինչպես նաև այս երկարուձիգ 13 տարիների ընթացքում ինչ խնդիրներ, ինչ հարցեր, ինչ փոփոխություններ որ ունեցել ենք ճանապարհների վերաբերյալ վերլուծություններ, թե բացահայտումներ, հարցերին ճշգրիտ լուծումներ տրամադրել, ամեն ինչ մենք համախմբված այս պահին ներկայացնում ենք մեր հարթակում։ Ընկերության նպատակները չեն սահմանափակվում միայն տեղական շուկայով։ Cargo Express-ը ձգտում է մուտք գործել նաև միջազգային հարթակներ, վստահ լինելով, որ հայկական ընկերությունները կարող են մրցունակ լինել համաշխարհային շուկայում։ Կազմակերպությունը տարբերվում է նրանով, որ փորձում է օգնել հաճախորդին, որպեսզի լուծել իր խնդիրները, և հաճախորդի կողքին է մինչև վերջ, մինչև խնդրի վերջին լուծման, հանգուցալուծմանը հասնելը։ Մեր նպատակները դրանով չեն սահմանափակվում։ Համազգային վստահություն մրցանակաբաշխությունն իրականացվում է 2012 թվականից, արժևորելով տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող բարեխիղճ մասնագետներին և կազմակերպություններին։ Մրցանակակիրների ընտրությունը հիմնվում է հասարակական վստահության և սոցիոլոգիական ուսումնասիրությունների վրա։ Մրցանակաբաշխությունների հիմքում ընկած է տարբեր ոլորտներում իրենց գործունեությունը ծավալող, արժանի աշխատանք կատարող և բարեխիղճ այն մասնագետները, անհատները, կազմակերպությունները, ում հասարակությունը նշանակություն է տալիս, ում հասարակությունը ընտրում է և ում հասարակության կողմից նրանք գովելի են և տարբերվում են։ Մրցանակը ստանում է Cargo Express AM ընկերության տնօրեն Արթուր Հաբեշյանը։ Շնորհակալություն։ Հաճելի և պարտավորեցնող է գնահատված լինելը, ինչը նշանակում է, որ մեր թիմը ճիշտ ուղու վրա է։ Սա կխթանի էլ ավելի բարելավել և նոր որակ հաղորդել բեռնափոխադրման ոլորտում, ինչպես տեղական, այնպես էլ միջազգային շուկաներում։ Շնորհակալություն եմ հայտնում մեր ամբողջ թիմի անունից։ Տարիների ընթացքում կուտակված փորձը, ճանապարհների վերլուծությունները, խնդիրների ճշգրիտ լուծումները և հաճախորդների կարիքների խորքային ըմբռնումն այսօր համախմբված են ընկերության հարթակում, ապահովելով օպտիմալ և ժամանակակից լուծումներ։ Ստացված մրցանակը ընկերության համար ոչ միայն անցած ճանապարհի գնահատական է, այլև նոր պատասխանատվություն՝ շարունակելու բարձրացնել սպասարկման մակարդակն ու ամրապնդել հաճախորդների վստահությունը։